կանայք եւ աղջիկներ։ Մարտի 8-ին ընթառաջ Օդիֆլեմ ընկերությունը պատրաստել է կատարյալ նվեր ձեզ համար։ Քանի որ մենք հաճախ չենք ստանում այնպիսի նվերներ, որը կգոհացնի մեզ, սա հիանալի առիթ է ինքներս մեզ շքեղ նվեր անելու համար։ Ճենապակե շքեղ սպասք, որը պատրաստված է արևելյան վարպետների կողմից հատուկ Օդիֆլեմի պատվերով։ Այն կարող եք ձեռք բերել հատուկ գնով Հայամար 3 կատալոգից ցանկացած արժեքի պատվերի դեպքում։ Այո, դուք շատ ճիշտ նկատեցիք, Հայամար 3 կատալոգից անում եք պատվեր ցանկացած արժողությամբ և հնարավորություն եք ստանում գնելու այս սպասքը հատուկ գնով։ Միայն ձեզ համար, միայն ձեր տոնին ընդառաջ, սիրելի կանայք։ Իսկ եթե ցանկանում եք ծանոթանալ համար 3 կատալոգի ակցիաներին եւ արտադրանքներին, կարող եք ուղարկել հաղորդագրություն եւ ես ձեզ կուղարկեմ բոլոր ակցիաները։